շատ հաճույքով եմ դիտել ֆիլմը։ Իրականում մի հատ յուրահատուկ բարություն կա ֆիլմում, որը մեր ուրերում իսկապես պակասում է։ Այսօր շատ են պարզապես կատակերգական ֆիլմերը, բայց երբ ֆիլմից հորդում է բարություն, կան շատ ուսուցողական հատվածներ, հատկապես ծնողներին խորհուրդ կտամ, որ իրենց բալիկներին բերեն, որովհետև շատ ավելի մատչելի ու հստակ ձևով ասվում են բաներ, որոնք որ այսօր պակասել են մեր առօրյայում ու պետք են մեր երեխաների համար։ Ֆիլմը շատ հետաքրքիր երաժշտություն ունի ու նոր հեղինակներ են ներկայանում, շատ հավանեցի, ուներ նաև հուզիչ հատվածներ, նույնիսկ արտասվել եմ։ Այնպես որ տպավորություններս շատ լավն են, շնորհավորում եմ թիմին ու մաղթում նորանոր հաջողություններ, թող կան ու դիտեն։ Շնորհավորում եմ ողջ անձնակազմին, շնորհակալություն եմ հայտնում, որովհետև բարիացանք, բարիության մասին էր, դրականներ, գունավոր էր, գունավոր էր և նկարահանման ստեղծագործական խմբի աշխատանքը գունեղ էր և ներքինը, ասելիքը։ Շնորհակալություն Տիգրան Նալչաջյանին, ստեղծագործական գեղեցիկ խմբի համար, ստեղծագործական գեղեցիկ մտքի համար, գաղափարի համար և փոխանցելու համար։ Ու այստեղ միայն իրենով չի, այստեղ միայն մեկ մարդով չի, միայն հերոսով չի, միայն Տիգրիսով չի, այստեղ այնա, որ պետք է մեր միջավայրում ճիշտ է ոչ լինեն շատ, որովհետև նրանք անհատներ են, բայց գոնե մեր միջավայրում մենք ունենանք նման մտածող մարդիկ, դրականի, այո, և գիտեք երևի հենց իվերուստ է տրված, որ մարդը պետք է հայտնվի տարբեր իրավիճակների կիզակետում ու փորձի դրական կերպով լուծումը գտնի, դրական կերպով լուծում տա այդ ամենին։ Ֆիլմը հաջողած էր, ինչի համար և շնորհավորում եմ և շնորհակալ եմ, հուսով եմ նաև կշարունակեն էլի հետաքրքիր ֆիլմեր, որովհետև սովորեցնող էր, գեղեցիկ էր, հատկապես այսօր մեր միջավայրում ունենք կարիքը տեսնելու նման գեղեցիկ, բարիացնող, դրական ֆիլմեր։ Շնորհակալություն բոլորին։ Շատ բարի ասելիքով և բարիացնող Տիգրանին շնորհավորելուց ասացի, որ էմոցիա է, որը մնում է և վստահ եմ այդպես կմնա։ Ես սիրում եմ այդպիսի ֆիլմեր, որոնք տպավորություն են թողնում։ Հաջողված է ֆիլմը, բավականին թեթև կատակերգությունը, ինչու ոչ, կարելի է գալ նայել ընտանիքով և հանգստանալ։ Կռիվ, կրակոս, մրակոս, այդ ամեն ինչ սերույա պարկասու, պարկասու, ուստի մի քիչ ավելի հանգստանում ես, ուղիղ այդ հանգստանում է, բավականին թեթև կոմեդիա է, հավեսով նայեցիք։ Արձագանքները դահլիճի արձագանքներն էր, ինձ շատ դուր եկավ, որ իմ ուզած տեղերում համապատասխան ռեակցիա էր հանդիսատեսի ցուցաբերում։ Ի դեպ ասեմ, այս ֆիլմը մենք դիտում ենք ոչ թե ինչ որ իմ պահով եմ սա ասում, ոչ թե ինչ որ սենց ընկերներ ու բարեկամներ տարբերակով, այլ շատ բծախնդիր հյուրերի էի հրավիրել, տարբեր ճաշակի, ամեն ինչ տեսած, տարբեր բնագավառի մարդկանց, ու ինձ շատ դուր եկավ, որ միատեսակ էր ռեակցիան, այսինքն այն յուրահատուկ հումորը, որ ես կինոյում կար, ինքը ընկալվեց ու հավանեցին մարդիկ, ես դա եմ նկատել։ Մնացածը բոլորը մոտենում են, ասում են, որ յուրահատուկ բարի, դասիրակշական ու լավ ֆիլմեր, շատ լավ գործ եմ արել, այնպես որ շատ զգացված եմ, հիմա երևի մի քիչ այսպես էմոցիաներս այսպես լավ վիճակում են գտնվում, որովհետև շատ լավ բաներ եմ լսել միանգամից շատ կարևոր մարդկանցից։ Այնպես որ կարծում եմ, հուսամ, որ վաղվանից արդեն որ ցուցադրվի բոլոր կինոթատրոններում, նաև հանդիսատեսը կհավանի, ովքեր որ գնալու են կինոթատրոն։